Նվեր Շահիդ Մուբարակ Ֆիրոզե։ Սերժ Ավարատի գրիմը, Սերժ Ավինի։ Այսօր եկել ենք այդ հարսը փեսեն, բախտավոր են, որ մեր ազգից շեխերի շեխը իրանց հարսնիք լինի, թող բախտավոր լինեն, մի բարձից երանան, շեխերը իրանց արածը ինչ ա այսօր որ հարսին տուն պիտի հանեն տնից, նկա, մենք ասում ենք նկա, կնքում ենք, որ փեսին նվիրում ենք, մի 6-7 ամիս առաջ, հետո մար, այդ տան հացը, որ ում տունն ա այդում, այդ հացը հալալվի, որ մենք մեռնում ենք, այդ հարսը իրավունք ունի մեր հացը հանի, որ հալալ հասնի այդ մարդուն։ Դա չէ, մեր գովանը։ Ես Աշնակ գնացել եմ, Աշնակ գյուղի տակ ա մեր գյուղը, քանդված ա, հիմա օդի խզա են ասում։ Բայց ես այդ մարդկանց հարգում եմ, որ գալում եմ այդ քարերը, հանգստանում եմ այդ քարերը, որ տենում եմ, ուրախանում եմ, որ այս քարերի մեջ եմ ծնվել։ Պատրաստել են բանի հարսի համար օժիտ, նվեր։ Ինչ որ տան համար նախատեսվել է, տալիս են նվեր հարսու փեսու համար։ Նույնպես էլ մեր պայմաններում միշտ եղել է այս բանը ու չենք մոռանում էլի սենց բաները, տրադիցիայով սենց եթում է, շարունակվում է։ Մեր ժամանակով ուրիշ տեսակ ա եղել, բայց այսօրվա դրությամբ 21-րդ դարում ենք ապրում, вообще ցախ փոխվել է էլի։ Ի՞նչն է փոխվել։ Դե բանը ոնց ասեմ, դեպի ոնց որ եվրոպական ստիլով է այդում արդեն։ Առաջվա մեր պապերը ինչ որ արել են, էդի սա արդեն անցյալում է, հիմա էլ թազա հա Հագուստը տարբերվում առաջ։ Առաջինը։ Մենք հարսի շորը երեսը փակ է, չենք տենում։ Բայց այսօր սա բաց եվրոպական ստիլով։ Մենք ավանդասեր ազգ ենք, մենք ճիշտ է, սենց ասեմ, գիրք չունենք, բայց ինչը որ մեզ հասել է մեր մեծերից, մենք էդի պահում ենք անպայման։ Օրինակ, նույն բանը, ինչը որ եկել է մեր մեծերից, ոնց որ առաջ են արել, մենք էլ ենք էլի շարժվում ժամանակի հետ, ոնց որ մենք էլ ենք զարգանում։ Շատ ժողովուրդ չի եղել։ Եղել են чисто близкие люди, սենց ասեմ, մոտիկ մարդիկ են եղել։ Մենք հիմա մեր հարազատներով էլի մոտիկ մարդիկ են, բայց ես իմ խնամիներ, հարազատներ դրսից, ներսից բոլորը այսօր ներկա են։ Ավանդույթներից ինչը որ եկել է, որ պիտի էդի միշտ պահենք, օրինակ բարձը, հարսի, փեսի բարձը, էդի հարսի ընտանիքն է տալիս։ Ըստ ավանդույթի մենք էդի փեշքեշ ենք անում, նվիրում ենք փեսուն էդի բարձը։ Մարդիկ էլ կան, որ էդի ծախում են։ Հա, բարձը ծախում են ավանդույթի պես։ Ոնց է դուք դանակով դուռը փակում մինչև հարսը դուրս գա։ Մեր մոտն է կոպիտ ասած այդ բարձն է։ Բայց ո՞վ է առնում այդ բարձը։ Փեսեն կամ փեսու աղբորը։ Տվյալ առիթի տերը։ Այսօր բարձ ծախողը ես էի, բայց ես չեմ ծախել։